Քերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Մեծարգո պարոն փոխվարչապետ, հարգելի հյուրեր, գործադիր իշխանության ներկայացուցիչներ, պատգամավորներ։ Շնորհակալություն եմ հայտնում այսօր ազգային ժողովում անցկացվող ճանապարհային երթևեկության անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունում խորագրով խորհրդարանական լսումներին մասնակցելու համար։ Ապացուցման կարիք չունի այն համոզմունքը, որ ճանապարհային երթևեկության անվտանգությունը անփոխարինելի կարևորություն ունի Հայաստանի հասարակության համար, ինչպես անձնական, այնպես էլ հանրային անվտանգության առումով։ Ընդամենը մի փոքրիկ վիճակագրությունից պարզ է դառնում, որ գործ ունենք մեծ կարևորություն ունեցող բնագավառի հետ։ Հաշվի առնելով կարևորությունը, այն գտնվում է պետության ուշադրության կենտրոնում։ Այսպես, 2024 թվականի տեղի ունեցել զոհերով կամ վիրավորներով 4314 ճանապարհատրանսպորտային պատահար, որի հետևանքով զոհվել է 333 մարդ, վիրավորվել 6116։ Մենք այս վիճակագրությանը դեռ կանդրադառնանք։ Իսկ միայն 25 թվականի հունվար, փետրվար, մարտ ամիսներին արձանագրվել է 988 զոհերով կամ վիրավորներով ճանապարհատրանսպորտային պատահար, արդյունքում 60 զոհ եւ 1391 վիրավոր։ Այսինքն, եթե շատ կոպիտ վիճակագրություն ներկայացնենք, ապա կստացվի, որ 10 տարվա ընթացքում խաղաղ պայմաններում 3 միլիոն բնակչություն ունեցող երկրում ունենում ենք 3600-ից ավել զոհ, մոտ 70,000 վիրավոր եւ չպետք է մոռանալ, որ այդ վիրավորներից 2-ից 3000-ը ձեռք են բերում ՑՄԱ հաշմանդամություն։ Սա վերաբերում է միայն զոհերով եւ վիրավորներով ճանապարհատրանսպորտային պատահարներին։ Այս թվերի մեջ ներառված չեն միայն գույքային վնասով պատահարները։ Միայն 2024 թվականի ընթացքում գրանցվել է մոտ 72000 գույքային վնասով ճանապարհատրանսպորտային պատահար։ Նույն տարում ապահովական ընկերությունները փոխհատուցել են ավելի քան 20 միլիարդ դրամ։ Այս թվի մեջ չի ներառվում կասկո ապահովագրությունը։ Կան վերլուծություններ, որ Հայաստանը ճանապարհատրանսպորտային պատահարների զոհերի ցուցանիշով բնակչության շնչին ընկնող հաշվով լավագույն դեպքում աշխարհի երկրների ցանկում միջին դիրք ունի, ինչը իհարկե մեզ չի բավարարում։ Հիմա կփորձեմ գնահատական տալ ճանապարհային երթևեկության անվտանգության բնագավառում վերջին 5-6 տարում կառավարության կողմից իրականացված աշխատանքներին։ Իհարկե, բնագավառի կարևորագույն առանցքային մասն են կազմում ճանապարհային շինարարությունը, հիմնանորոգումը, վերանորոգումը եւ այս առումով հնարավոր չէ չփաստել, որ կատարվել է աննախադեպ ծավալի աշխատանքներ։ Հիմնանորոգվել, նորոգվել եւ կառուցվել են 2414 կիլոմետր մոտ ճանապարհներ։ Սրա մեջ չի մտնում սուբվենցիոն ծրագրերով իրականացված ծրագրերը ճանապարհների շինարարության, սրա մեջ չի մտնում գրունտային եւ այլ ռազմական նշանակության ճանապարհների շինարարությունը, որի ծավալը նույնպես շատ մեծ է։ Ես կարծում եմ, որ տիկին նախարարի տեղակալը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքի ավելի մանրամասն այս մասով կխոսի։ Մինչ 2021 թվականը խոսում ենք իրականացված ծրագրերի հաջորդ բնագավառի մասին, տեղ զննության բնագավառի մասին։ Մինչ 21 թվականը տրանսպորտային միջոցների սեփականատերերը վճարել են տեղզնության համար սահմանված գումարները, սակայն հիմնականում տեղզնություն չեն անցել, որովհետև օրենսդրությունը պարտադրել է միայն վճարումները, այլ ոչ տեխնիկական զննություն անցնելը։ Կառավարությունը նոր օրենսդրությամբ այս ոլորտը էականորեն լավարկել է, վերացրել տեղզնության կտրոն հասկացությունը, կտրոնի համար պահանջվող վճարը եւ իհարկե տեղզնությունը դարձրել պարտադիր։ Բալային համակարգի մասին խոսենք։ Նշված ժամանակահատվածում ներդրվեց տուգանային միավորների համակարգ։ Սկզբունքը հետևյալն էր. բարձր տուգանքներ չպետք է լինեն, առավելագույնը պետք է լինի 29000 դրամ տուգանք, վերացվեցին 100,000, 200,000, 500,000 տուգանքները, փոխարենը մտցվեց բալային համակարգը, որը էական դրական ազդեցություն ունեցավ երթևեկության անվտանգության ապահովման վրա։ Հաջորդ մեծ ինստիտուցիոնալ փոփոխությունը դա բարեկային ոստիկանության ստեղծումն է։ Սրանով երթևեկության վերահսկման նոր համակարգ եւ մշակույթ ձևավորվեց։ Բարեկային ոստիկանության ինստիտուտի գոյությունը էական ազդեցություն ունեցավ հանցագործությունների, ինչպես նաև իրավախախտումների նախականխման, կանխարգելման եւ բացահայտման գործում։ Ինչպես 2024 թվականի բարեկների կողմից, այսպես օրինակ
մի հատ վիճակագրություն եմ բերում, արդեն պարզ է բարեկային ոստիկանության դերի մասին, կարևոր դերի մասին, միայն 2024 թվականին բարեկային ոստիկանության կողմից հայտնաբերվել է ավելի քան 4000 հանցագործության դեպք։ Սա միայն հանցագործությունների մասին, ես չեմ նշում իրավախախտումները ճանապարհային երթևեկության կանոնների, որոնք մի քանի 100,000-ի են հասնում։ 4000 հանցագործության դեպքից 1811-ը եղել է թմրամիջոցների բացահայտում։ 1811 թիվը երբևէ ամբողջ ոստիկանությունը գուցե մի տարվա աշխատանքի արդյունքում այսքան թմրամիջոցների բացահայտում չի ունենում, ինչքան մենակ բարեկային ոստիկանությունը մեկ տարվա ընթացքում։ Վարորդական իրավունքների ստացման գործընթացում ինչ է արել պետությունը, կառավարությունը։ Զգալիորեն բարդացվել է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքների ստացման գործընթացը։ Այդ ոլորտում բացի գործընթացի բարդացումից, այսինքն տեսական եւ գործնական քննությունների ներկայացվող պահանջների ավելացումից, ուժեղացել է նաեւ համակարգի նկատմամբ վերահսկողությունը, ինչը էականորեն նվազեցրել է համակարգում կոռուպցիոն ռիսկերը։ Այսօր առանց տեսական եւ գործնական գիտելիքների գրեթե հնարավոր չէ ստանալ վարորդական իրավունք։ Ինչ է արվել նաեւ երթևեկության շատ կարևոր մի բնագավառում հասարակական տրանսպորտի։ Բարեփոխումներին իրականացում հասարակական տրանսպորտի ոլորտում այս մասով պետք է ասեմ, որ ճանապարհային երթևեկության անվտանգությունը մեծապես կախված է հասարակական տրանսպորտի գործունեության արդյունավետությունից։ Կախվածությունը հետևյալն է. Եթե մենք չունենանք կանխատեսելի, հարմարավետ, անվտանգ եւ մատչելի հասարակական տրանսպորտ, մենք չենք կարող երթևեկության անվտանգության ապահովման մակարդակը հասցնել ցանկալիին։ Դա բացառված է։ Ինչու՞մն է կապը։ Կապը հետևյալն է, որ տեսեք Հայաստանի Հանրապետության բնակչությունը գրեթե չի ավելանում կամ չնչին ավելացում ունենք, բայց տրանսպորտային միջոցների քանակը վերջին մի քանի տարվա ընթացքում կրկնապատկվել է։ Բնակչության ավելացում չունենք, բայց տրանսպորտային միջոցների քանակը ավելանում է։ Ինչու է ավելանում տրանսպորտային միջոցների քանակը Հայաստանի Հանրապետությունում։ Որտեղ չկա պատշաճ, կանխատեսելի, հարմարավետ հասարակական տրանսպորտ։ Այսինքն մարդիկ տեղաշարժվելու համար առաջին բանը, որ մտածում են, թեկուզ էժանագին տրանսպորտային միջոց են գնում, որպեսզի կարողանան անվտանգ եւ ժամանակին տեղից տեղ շարժվեն։ Եվ ցանկացած մարդ, որ այսօր ուսանող է դառնում կամ արդեն մտնում է կյանք, 18 տարին լրանում է, առաջին բանը, որ մտածում է, ոնց անի տրանսպորտային միջոց ձեռք բերի, որպեսզի կարողանա ժամանակին տեղաշարժվել եւ իր տեղաշարժման խնդիրները լուծել։ Մենք պետք է ունենանք այնպիսի հասարակական տրանսպորտ, որ անգամ ավտոտնակում 2-3 մեքենա ունենալու պարագայում մենք հիմնականում օգտվենք հասարակական տրանսպորտից։ Եվ ոչ թե հասարակական տրանսպորտը նախատեսված լինի որոշակի խավի համար, այն մարդկանց, ովքեր տրանսպորտային միջոց չունեն, կամ այն մարդկանց, որ հնարավորություն չունեն տաքսիներով կամ այլ տրանսպորտային միջոցներով երթևեկել, այլ բոլորի։ Հասարակական տրանսպորտից պետք է օգտվեն եւ падգամավորները, եւ նախարարները, եւ ցանկացած քաղաքացի, եւ այս առումով հիմա բարեփոխումներ է սկսվել Երևանի քաղաքապետարանում, բայց բարեփոխումների արդյունքը պետք է լինի հետեւյալը. պետք է տրանսպորտը լինի կանխատեսելի, այսինքն մարդը պետք է հասկանա, որ ժամը 9-ին ինքը կարողանալու է նստել ավտոբուս եւ ժամը 9:40 լինելու է իր համապատասխան ցանկացած տեղում։ Եթե կանխատեսելիությունը, հարմարավետությունը, մատչելիությունը եւ անվտանգությունը չապահովի, մենք այս բնագավառում չենք կարող ասել, որ բարեփոխումներ են իրականացում։ Սակայն արդեն տեսանելի է ռեալ, որ հասարակական տրանսպորտի բնագավառում Երևան քաղաքում շատ լուրջ դրական փոփոխություններ կան եւ բարեփոխումները դեռևս գտնվում են ակտիվ փուլում։ Այսօր ոլորտում իրականացնող պետական քաղաքականությունը միտված է ճանապարհատրանսպորտային պատահարները եւ նրանց հետևանքով զոհերի եւ վիրավորների թիվը նվազագույնի հասցնելուն, ինչպես նաեւ ճանապարհների առավելագույն թողունակությունը ապահովելուն։ Որպեսզի առավել օբյեկտիվ գնահատական փորձենք տանք ոլորտում վերջին 5-6 տարում իրականացված պետական քաղաքականությանը, կրկին պետք է անդրադառնանք վիճակագրությանը, որը որ քիչ առաջ նշեցի։ Տեսեք 24 թվին մենք ունեցել ենք 4314 միայն զոհերով կամ վիրավորներով պատահար, ունեցել ենք 333 զոհ եւ ունեցել ենք 6116 վիրավոր։ Հիմա այս վիճակագրությունը լավ է թե վատ։ Հիմա ես բերում եմ 23 թվականի վիճակագրությունը։ Մենք 23 թվականի համեմատությամբ
ունենք պակաս 24 թվին 299 պատահար, ունենք պակաս 45 զոհ եւ ունենք պակաս 421 վիրավոր։ Այսինքն 23 թվականի համեմատ 24 թվականին ունեցել են 45 զոհ եւ 421 վիրավոր պակաս, ասեմ ավելին 2025 թվականի առաջին եռամսյակում արդեն 2024 թվականի առաջին եռամսյակի համեմատ ունենք 6 զոհ պակաս։ Վիճակագրությունը փաստում է, որ պետական քաղաքականությունը այս ոլորտում էական արդյունք է ապահովել։ Ես կասեի, որ 45 զոհ տարբերությունը առնվազն վերջին տասնամյակի համար աննախադեպ վիճակագրություն է։ Փրկվել է 45 մարդու կյանք։ Թեև այսօրվա միջոցառման նպատակը այս ոլորտում կառավարության իրականացրած քաղաքականությունը գովաբանելը չէ ամենևին, այդուհանդերձ արդյունքները բարձր գնահատականի են արժանի։ Վիճակագրությունը փաստում է այս ամենը։ Այժմ ուզում եմ խոսել այն մասին, թե ինչ խնդիրներ եմ տեսնում ոլորտում։ Տեսնում եմ տարբեր պետական մարմինների միջև համակարգված սինխրոն գործելու բացակայություն։ Օրինակ, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը առանձին է իրականացնում քաղաքականություն, մշակում եւ նաեւ միջոցառումներ իրականացնում։ Ներքին գործերի նախարարությունը առանձին է մշակում եւ իրագործում քաղաքականություն այս ոլորտում։ Տեղական ինքնակառավարման մարմինները նույնպես մշակում եւ իրագործում են առանձին քաղաքականություն եւ կարելի է արդարացիորեն ենթադրել, որ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ոլորտը կարիք ունի միասնական կառավարման։ Դրա համար անհրաժեշտ է նաև ստեղծել համապատասխան իրավական դաշտ իհարկե, եւ իմ համոզմամբ պետք է ընդունել ճանապարհային երթևեկության անվտանգության ռազմավարություն, համաձայն որի էլ կիրականացվի միասնական համապարփակ պետական քաղաքականություն այս ոլորտում։ Ռազմավարությունը պետք է պատասխանի նաև այն հարցին, թե որ մարմինն է պատասխանատու պետական քաղաքականության ողջ ծավալի համար։ Անհրաժեշտության դեպքում պետք է քննարկել նաև վերգերատեսչական մարմնի ստեղծման հարցը, որը կհամակարգի բոլոր մարմինների աշխատանքը եւ իրագործի միասնական քաղաքականություն այս ոլորտում։ Այսինքն ռազմավարությունը այսօր ես կարծում եմ, որ օրհասական խնդիր է եւ թե պետությունը, կառավարությունը շատ մեծ ինստիտուցիոնալ համակարգային բարեփոխումներ է իրականացնել այս ոլորտում, բայց արդեն անհրաժեշտություն կա բոլորը համակարգել, բոլորը կառավարել մի կենտրոնից եւ անցնել առաջ։ Ես կարծում եմ, որ մեր բանախոսները նաեւ կանդրադառնան իմ նշած հարցերին եւ իրենց կարծիքը կարտահայտեն եւ ես վստահ եմ, որ այսօրվա քննարկումը ավելի շատ բովանդակային է լինելու եւ գիտահեն եւ այս քննարկման արդյունքներից մենք իհարկե փաստաթուղթ ենք կազմելու, որը կներկայացնենք Հայաստանի Հանրապետության կառավարություն, Հայաստանի Հանրապետության վարչապետին, իհարկե լսումների արդյունքների մասին։ Շնորհակալություն, շարունակենք մեր քննարկումները։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։